Աստվածաշունչ Մատյան, Սաղմոսներ, Սաղմոս ԺԴ. Անզգամն ասեց իր սրտումը, թե Աստված չկա, նրանք ապականվեցան և գարշելի եղան իրենց գործերովը, ոչ ոք չկա, որ բարի գործ է. Տերը երկնքիցը մտիկ է անում մարդկանց որդիների վրա, որ տեսնե, թե կլինի արդյոք մեկ իմաստուն, որ Աստծուն խնդրե։ Ամենքը խոտորվեցան և միասին անպիտանացան, բարի գործող չկա, մեկն էլ չկա։ Միթե չեն իմանում ամեն անօրինություն գործողները, որ իմ ժողովուրդն ուտում են ինչպես որ հացը կուտեն, և տիրոջը չեն կանչում։ Այնտեղ վախենում են վախով, որովհետև Տերը արդարների ցեղի մեջ է։ Խեղճի խորուրդը ամոթ է կանում, որ Տերը նրա հույսն է։ Ոհ թե Սիոնից գար Իսրայելի փրկությունը, երբ որ Տերն իր ժողովրդի գերությունը դարձնե, Հակոբը կցնծա և Իսրայելն ուրախ կլինի։